ինքը չի մեռել, խիղճն է մեռել։ Մի հարուստ մի քասիպ տղի վերաունեմ ծառա մի տարի ժամանակով։ Մի օր էս տղեն ասմա, աղա, վեր տարին թմամի, ինձ ինչ դես տալ, ասմա, կտամ էլի, ինչ խիղճս տա։ Տարին թմամը մա, ասմա, աղա, քնեմ եմ։ Սյամի աբասիա տալի տրան, ասմա, աղա, բա ես մի աբասով ոնց քնամ իմ խիզանի կուշտը։ Ասմա, էտա, հյու ես գիտեմ, ոնց քնեմ ես քնա։ Այդ երգրամը մի մեծ զանգալ էլ կախարած։ Վեր օք մի ամռել, քնեմ են զանգը տալիս են, հվակվում են հրցնեմ, թե ով ամռել, ասմեն փլանա։ Ես տղեն քնեմա, հայ հա հայ զանգը տալիսա։ Հվակվում են ասմեն, էտ ով ամռել, ասմա փլան հարուստը։ Մելտենում են, նա էլ հրեսկյալի։ Ասմեն, արա, բա այն ինչ այն հարուստը հրեկյալիսա։ Ասմա, ինքը չի մռել, խիղճն ա մեռել, խիղճը, իմ գլխին սհե, սհե, օին պիրավ։ Հաստի տրան թքըմ մրմեն, նոր տեատրա հախը լրիվ տալիսա, վերունը քնեմ։